ինչ աշխատանքներ եք տանում եւ ինչ եք տեղյակ, ինչ էր նախ գաղտնի պահում իշխանությունը, որ ոչ թե իրականում դատարկ էր վերադարձել այդ ինքնաթիռը, այդ բերերը խոշտանգված մարմիններ։ Ես քեզ խոստանում եմ, որ հետքում գուցե դա ինքնաթիռն է, այդ դեպքը ոչ միայն մարան մասն, այլ ամբողջ խորությամբ միած կհասկանամ, հետո դու առանձին կունենաս հնարավորություն ինձանից հարցազրույց վերցնելու։ Մեծ պատիվ է, շնորհակալություն, բայց զարմացիկ, որ դուք չեք արտասել։ Իմ հարցը հետևյալն է. Ինչու է իշխանությունը գաղտնի պահել տեղեկատվությունը, որ ինքնաթիռը եկել է։ Սյուզի, ես հիմա քեզ նույն նորից ինչ ես ասում, անկեղծ քեզ ասեցի, կծանոթանամ, դու կունենաս հնարավորություն առանձին, չէ, ինքնաթիռը դատարկ է եկել իրականում։ Ինչ կարող եք ասել եւ նաեւ ուշադրություն դիտել հիմա արդեն խանգարում ես։ Ես խոսքը չեմ ուզում Դավիթ Տոնոյանի հետ կապեմ։ Նախաքննություն մարմնախնկարան մարմինը այն ինչ որ պետքա տեղեկացնել հասարակությանը, տեղեկացրել է։ Եվ ես կարծում եմ, որ սա այն թեման է, որ բոլորս հետաքրված ենք, որպեսզի բացահայտվի բոլոր ճշմարտությունները։ Բանակին վերաբերվող որևէ մութ, դրվակ, էջ պետքա չլինի։ Սպառազինությունից սկսված կոռուպցիան պետքակից հանել, ոչնչացնել։ Եվ դուք ես ակնկալում եմ նաև ձեր աջակցությունը։ Երբ որ ես ասում եմ ամեն մի դղյակի քարի մեջ մի զինվորի ճակատագիր է, դա իրողություն է։ Եթե այդ քարը դրված է, եւ այդ պաշտոնյան հատկապես զինված ուժերի գեներալիտետին է վերաբերվում, կարևոր չի նախքին թե ներկա։ Եթե չկա բացատրություն, ուրեմն դա ինչ որ տեղից բանակից է դուրս եկել։ Իսկ նշանակում է սպառազինության վրա ազդեցություն։ Սպառազինություն, որը պետք է կրակեր հակառակորդին լրացնելու համար։ Ուզում եմ ասեմ, ստացվում է այս իշխանության ժամանակ։ Ուրեմն այս ըստ մեղադրանքի էլ է այդպես։ Նայեք, մեղադրանքի, որ այդ գործարքը 11 թվականի ունեցել է շարունակություն։ Հիմա թողենք նախաքննական մարմինը ընդհանրապես մեղադրանք ներկայացնողը պետք է պաշտպանի իր մեղադրանքը փաստերի վրա հիմնված։ Ես որևէ մեկի անունը մտադիր չեմ տամ, բայց երբ որ Կիրակյուր ազատության Կիրակյուրի վերլուծականի ժամանակ հրայր Թամրազյանը կարդաց Մուրադյանի պարգևները, ես ճիշտն ասած ինքս զարմացած էի, որտեվ ռազմական ավիացիայի վերաբերյալ գոնե քնի շանզնաժողովը 16 թվականի քարոզիա պատերազմի մի ամբողջ գլուխ նկարագրած է, թե ինչ վիճակա տիրել։ Եվ այդ ժամանակ ավիացիայի վարչության պետը ստանում է շքանշաններ, մեկը մեկից մարտավորեցնող գեներալի կոչում, հարց առաջանում եւ կոչում տվողին եւ ներկայացնողին, եւ այն ինչը որ մենք տեսնում ենք, ում համարագախնի, որ կոռուպցիան շատ խոր արմատներ ա գցում եւ պատճառներ են։ Եթե մենք խոսում ենք բանակի հերանկարի մասին, եւ բանակի այսօրվա ղեկավարությունը ինքն իր մեջ պետք է ուժ գտնի այդ խնդիրների համար, մեկ էս միուսին աջակցելով, կարող է դա խնդիրներ լինեն օրենսդրական նախաձեռնությունների իրականացնելու, գործադիր մարմնով վերջնաշուկ կառավարության ծրագիրը հստակ նախանշել է, մենք ինչպեսի բանակ պետք է ունենանք, բայց դրանից առաջ մենք պետք է ունենանք մեր պաշտպանական ռազմավարությունը, որից պետք է բխի բանակի թե կառուցվածքը, թե թվականակը, թե այն սպառազինությունը, որով մենք պետք է կարողանանք մեր երկրի պաշտպանության խնդիրները լուծենք։ Եկեք թողենք նախաքննության հաղորդագրությունները իրենք կտան, այնքանով ինչքանով։ Դուք շարքային պատգամավոր չեք, պարոն Քոչարյան։ Կան տեսակետներ, որ Տոնոյանը շատ ասելիք ունի, գուցե այս քայլով պարզապես իշխանությունները նախահարցակ են եղել նրան լրացնելու համար կամ քավության նոխազ դարձնելու համար։ Բայց դուք էլի սխալ ճանապարհ ունեք, Տիկին Գևորգյան։ Որպես լրագրող։ Իմ սենսեցիա մամիերի։ Իմ խորհուրդը։ Գուցե դուք եք սենսացիաներ արհեստական սարքում։ Հիմա տես, ես խնդրեցի դեպի։ Նախանդում կա։ Դու հիմա խանգարում ես, Սյուզի։ Չեք պատասխան։ Քո արձին պատասխանել եմ, քեզ առանձին նաև հարցազրույց վերցնելու հնարավորությունը տրվեց։ Բախտավոր եմ։ Բա բախտավոր ես, բայց ինչ։ Անչափ շնորհակալ եմ։ Դուք քաղության նոխազ որևէ մեկին։ Ոչ, որտեղ պատերազմի ժամանակ դուք գիտեք, մեր օրենսդրության պաշտպանության նախարարության գլխավոր շտաբ մի քիչ անհասկանալի փոխհարաբերությունների իրավական տիրույթ է այնտեղ առաջացել, որի մասին խոսվել է նաև 16 թվականի նաև պաշտպանության նախարարության վերլուծության մեջ, նաև մեր քնի շանզնաժողովի ժամանակ։ Եվ հիմա այդ խնդիրների լուծման փաթեթը գալու է ազգային ժողով։ Այստեղ խոսել քաղության նոխազի մասին պետք չի, պետք է խոսել բանակի կառավարման այդ ժամանակվա մասին, նաև այն իրողությունների, որոնց հարցի պատասխանը, մեր պատասխանները մի վարքյան էլի մենք փորձելու ենք գտնենք քննիչ հանձնաժողովի
շատ լարված աշխատանքի արդյունքում ընդ որում փաստերի վրա հիմնված։ Իսկ Տոնոյանը կարող է այսպեսի հայտարարությամբ հանդես գա, որ այսպես այս իշխանություններին կհարվածի, որովհետև հսկայական տեղեկատվության է տիրապետել։ Եթե դրանք փաստարկված են, դա իր իրավունքն է եւ ինքը, եթե ունի քննախական մարմնին ճիշտ հասկացեք։ Դուք պետք է ուրախանաք, որ իշխանությունները որևէ կոմպլեքս չունեն, որևէ քրեական գործով, որևէ մեկի նկատմամբ սենց հետևողական ինչ-որ բան խնդիր լուծելու չկա։ Այդ դեպքում ինչու դավաճանության հիմքով հայցերին ընթացք չի տրվում եւ պատասխանատվությունը գործի արել։ Քոչարյան 3 Ռոբերտ Քոչարյան ասուլիսով հանդես եկավ եւ անդրադառնալով մասնավորապես պատերազմին հայտարարեց, թե պատերազմը սկսվել է ձեր իշխանության կողմից բանակցությունները տապալելու եւ իր բարերով ասած տգետ քաղաքականություն վարելու արդյունքում, եւ հիշենք նաեւ, որ դրանից ավարտվել է գործարքով։ Այո, եւ ավարտվել է գործարքով եւ դրանից առաջ էլ հիշենք նաև, որ Սերժ Սարգսյանը գրեթե նույնաբովանդակ հայտարարությամբ հանդես եկել։ Ես կուզենամ այս մասով լսել ձեր արձագանքը եւ նաեւ բանակցությունների մասով։ Ինչ ասեմ, Ռոբերտ Քոչարյանին ես մեկնաբանել որևէ ցանկություն չունեմ, որտեղ Ռոբերտ Քոչարյանը ոսկե եղնիկ հայերենով մեկ-մեկ այնպիսի դարակազմիկ մտքեր ասում, որի մասին պարզապես խոսալը ցիծաղելի է։ Ես չեմ խոսի դրա մասին։ Առավելովս ընդհանրը միայն իր անձի հետ կապված ասում եմ, որ եւ որ ասում են Քոչարյան, միշտ նշում եմ, կարող որ ես եմ կրում Քոչարյան ազգանունը։ Ասում եմ ինձ դիմեք Անդրանիկ Քոչարյան, Ռոբերտ Քոչարյանը թող մնա իր անվան տիրույթում, ուրիշ։ Ինչ գործարքի մասին է ազգանունը, պարոն Քոչարյան։ Եթե ինքը գիտի, ոչ մեկ իրեն չի խանգարում այդ գործարքի մասին, գնա եւ հայտնի նախաքաղաքական մարմնին։ 5 միլիարդ է գործարքի շուրջ, ինչու չի տրվում անդրադառնալ։ Ռոբերտ Քոչարյանի ունեցվածքի մասին գնացեք։ Կներեք, ձեր Քոչարյան Ալիևը կրկին խոսում է խաղացող պայմանագրի մասին, նա մասնավորապես նշել է, որ այն, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստակամություն է հայտնել հանդիպելու, նշանակում է, որ Ադրբեջանի օրակարգը Հայաստանի համար ընդունելի է։ Ինչ օրակարգի մասին է խոսքը, ինչ օրակարգով պիտի խոսեն, բանակցեն, հանրությունը արդյոք տեղյակ չպիտի լինի, թե Փաշինյանը ինչ է խոսելու Ալիևի։ Ես խոսում եմ Փաշինյանը ինքը հանդես կգա հանրությանը որոշակի տեղեկատվություն ներկայացնելու, եթե այդ խոսակցությունը պետքա տեղի ունենա։ Բնականաբար, որ խոսակցությունը անպայման պետք է լինի, որովհետև հենց խոսակցության բացակայությունը կարող է ավելացնել լարվածությունը, եւ մենք խաղության մեր օրակարգի իսկ խաղություն ամեն գնով չի։ Այսինքն այն, ինչ որ Ալիևն ասում, դա Ալիևն է, ինչ ուզում փոսի։ Մենք պետք է հետևենք, թե ինչ ասում Հայաստանի իշխանությունները։ Հայաստանի իշխանությունների ասասներին այ արժի հետևել եւ մեկնաբանել։ Խոսենք նրանք։ Ինքը նաեւ ասել է, որ չպետք է ասել, որ Հայաստանի Հանրապետության տարածք են ներխուժել, որովհետեւ իշխանությունները իրենք էլ ասում են, որ մեկնաբանել Ալիևին, ճանապարհահատվածը ադրբեջանցիներին է։ Այդպես ասում են, հայտարարել է, թե դա հիմա տեսեք ինչ մեծ ծավալի աշխատանք է մենք տանում ճանապարհի այդ հատվածում։ Եվ պատական չի, ազնաժողովնիստում ես նշեցի, որ ի՞նչ աշխատանք եք տանում։ Ի՞նչ աշխատանք, այլ նշանակական։ Այո։ Այսինքն մենք հանձնվեցինք, մենք դա թողել ենք իրենք, այլ ընդունանք։ Ոչ։ Սյուզի, 90-ականներին այդ ճանապարհի վրա մենք տվել ենք բազմաթիվ զոհեր։ Եվ բնականաբար այդ պատերազմի ամբողջ ընթացքում հակառակորդի հենակետերը ոչնչացվել են, հեռացվել են, բայց մենք այսօր ունենք այլ իրողություն, եւ մենք պետք է շարժվենք այդ իրողությունը հաշվի առնելով։ Եվ եթե մենք դասեր չքաղենք մեր պարտությունից եւ չկառուցենք մեր օրակարգը այնպես, որպեսզի կարողանանք այդ ճանապարհով նայելի անվտանգացնել, բնականաբար մենք անդադար խոսելու ենք այդ վտանգների մասին, դասեր չքաղելով, այնպես որ ժամանակին 90-ականներին հենց այդ ճանապարհի վրա է, որ ամենաթեժ կռիվներն է սկսվել, եւ 94-ի հրադադարի ռեժիմը հաստատվելա նաեւ հենց այդ ճանապարհի խնդիրները լուծելու։ Լավ, ճշնամին մինչև հիմա 30 տարի չի փորձել այդտեղ հենակետ տեղադրի, հենց 30 տարի դու ես տնօրինում։ Հենց դուք եկաք իշխանության, նրանց ախորժակը շատ մեծ է։ Դրանից ունեն, եւ ինչու ենք վախենում օրինակ Շուշին ու Հադրութը օկուպացված անվանելուց։ Ինչին ենք վախենում։ Ինչու՞, օրինակ ինչու՞ Փաշինյանը Շուշին ու Հադրութը ճշնամու կողմից օկուպացված չի համարում։ Ֆորտանի ամբիոնից էլ չհայտարարեց այդ մասին, թե ի՞նչ է համարում։ Չհասկաց օկուպացված չանվանեց։ Հիմա դուք օկուպացված համարում եք, եւ ինչ պիտի անել օկուպացված տարածքները հետ բերելու ուղղությամբ։ Թե դիվանագիտական ճակատով եւ թե անվտանգությունը ուժեղացնելու։ Ուրեմն պետք է պատրաստ լինել ինչ որ հնարավորություն ունենալու ժամանակ մեր երկիրը իր անվտանգային խրթիները անթերի կատարի։
Այ դա արդեն դասեր քաղել նա պարտությունից։ Դուք հիմա խոսում եք կամ հարցադրումներ այնպեսի կնկանում, որ մենք արդեն պետք է նույնիսկ Բաքուն գրավենք։ Շատ ասացինք մեր ժողովրդին, որ հեսա գնում ենք Բաքու չայ խմենք։ Շատ ասացինք, որ ամենաաշխարհի մարտունակ բանակն ենք։ Մենք ամեն ինչ արեցինք, որ այդ աշխարհի ամենամարտունակ բանակը լինի այդպես։ Դուք այո, արեցիք։ Դու հիմա խանգարում ես, Սյուզի։ Դուք արեցիք, պարոն Քոչարյան։ Ուրեմն, մյուս անգամ առաջնագիծ դու կգնաս մյուսների հետ։ Ձեր հետ եւ ձեր ոգու հետ միասին։ Իմ որդին, Բեկոնը դու։ Եվ ձեր քրոջ որդու, որի մասին մամուլը գրում է, որ դու գուցե ձեր հարազատի Զարմիկի մասին մամուլը գրել է, որ դուք խնդրել եք եւ վերադարձել եք նրան դիտ։ Որ Զարմիկի։ Կարող է մամուլը հենց հիմա բացել եւ ցիտել։ Ես դու գնացեք ձեր սիրելի Ռոբերտ Քոչարյանին հարցրեք։ Համաշխարհային ռազմագերիների վերադարձի ուղղությամբ հնարավորինս թույլատրում։ Այ ղուրբան լինես իմ զավակին դու։ Ինչի՞։ Այտենց։ Որ 6 անգամ կարկետում աստացել։ Որմ, ինչի մասին ես ասում, ղուրբան լինես իմ երկու զավակին։ Ես ղուրբան եմ իմ զավակին, դու ղուրբան եք բոլորի զավակներին, որ ձեր համար հող են պահել։ Կոտերը Վարշավերանոց։ Կոտերը Վարշավերանոց, մաղ բաժնի դեպքում։